Առաջի անգամ 92 թվականին ասացի, եթե ձեզ թվում է դուք կարող եք ինձ մեկուսացնել քաղաքականությունից և բազում ուրիշ ազնիվ հայորդու, որոնքի տարբերություն ձեզ դպրոց գնացած են և բանիված, համ ձեր մերն ակումվելու համ երկրի։ Երկրին նաև որպես հետևանք, որովհետև այդ երկրի դպրոց չգնացած անասունները փողով, գործով, ռոճիկով, ազգակցականությամբ, թայֆայաբազությամբ, բացարձակ ուշադրություն չեն դարձրում անարդարությանը, որ պարզապես ֆիզիկապես դուրս են մղում քաղաքական գործչին, ու ասում են դու չես կարող խոսել, մտածել, այսինքն մենք պետք է 5-10%-ով մտածենք ամբողջ 100%-անոց ազգի համար, ու եթե հանկարծ որևէ մեկը ում մենք չենք նշանակել, մտածի մենք նրան պետք է ոչնչացնենք, եւ այս տեսակը սկսենք ՀՀ-ից, Ղարաբաղ կոմիտեից, Լևոնից, դրանց միջից, այսինքն եթե մարդը մեր մեջ չի, նրա դեմ գործած բոլոր հանցագործությունները օրինական են, ինչպես բարերի դեմ եւ հետո աստիճանը հաթաթ բոլոր անկախականների, մնացածի հետ գործ չունեմ, որտեղ անգամ բարերը այս հարցը չի հասկանում, կամ չգիտեմ ինչ անում, ինչ ուզում անի, արդեն բիձամարդը դու իր համար ընդ նստի։ Ամեն դեպքում ես ասի իմ անունից, որ եթե ձեզ թվում է, որ դուք առանց ինձ կվարեք իմ երկիրը, սաղիտ մերը կքումվի երկրինն էլ հետը ու ձեզ աջակցողների էլ, այսինքն Ղարաբաղ կոմիտեի 90% հայության, այսինքն սաղիտ մերը կունեմ, անգամ եթե փոշմանել եք ձեր մերը կունեմ, դուք ժամանակին մասնակցել եք երկրի մասնակմանը և Վահե Ավետյանի աքսորին, ու կապ չունի դուք դա գնահատում եք, թե չէ, սաղիտ մերերին ծածացնեմ։ Այսպես, այդուհետ, երբ ես մերակ հունացին, քցեցին Լևոնին, ես էլ չէի հասկանում, ջայել է ինչ է կատարվում, քցվեցին նորից Հայաստան, բնականաբար 97 թվականին, մշտական վերադառնալու, դու ընդեղ ինչ ունեի, չունեի, կան դու Ղարաբաղի, տեղափոխեցի Հայաստան, կողին մերակ հունացները, և կողին ոչ թե նրա համար, որ կողին, չէ, կլիրս ուտեն, այսինքն ամեն տեղ ասում են, խնդրեմ, ամեն ինչ բաց է, բիզնեսը բաց է, ամեն ինչ կումար բաց է, կապնող չկա, բանասող չկա, քաղաքականությունից յանտու, որտեվ մենք չեկիստներով պետք է վարենք, այլ հասկացան, գիտես չեկիստենք, հանգիստ ապրիկու համար։ Ես այն ժամանակ էլ ասի, եթե ձեզ կարծում, թվում է, թե դուք իմ երկիրը կվարեք առանց իմ մասնակցության, ձեր մերն է կքումվի երկրինն էլ։ Ինչ եղավ, դուք գիտեք, Սերժիկ նույն բանն եմ ասել, նորից վերադարձել եմ, նորից չեն թողել քաղաքականություն, նորից ասել եմ, ձեր մերը կունեմ, և 2006-ին արդեն մի քանի գրողներ, որոնց նույնպես մեկուսացրել եմ, նրանց հետ միասնաբար ենք ասել ձեզ, որ եթե դուք կարծում եք, որ երկրից միտքը կքշեք դուրս, տգետ մերակ հունացներ, ու ինչ-որ ապուշներով, դպրոց չգնացածներով, մենակ փող վռսնող բոզի լագոտներով, մատնոց ֆրցնողների զավակներով, երկիր կկառավարեք, կքումվի ձեր մերն էլ, երկրի մերն էլ։ Մի հատ էլ եկա 14 թվին, նույն բանն ասի, էլի բոլորը համոզվեցին, ասին արա դե ճիշտ ասում, եւ այլն, էլի հավաքեցին մի սերուն լագոտ ինձ քրֆող, եւ այլն, պատերազմի ժամանակ եկա, ասեցի, էլի չհասկացաք, պատերը Բաքվից ասի ձեր մաման կունեմ, հասա Բաքու որընդից ասեմ, հասա հատուկ Բաքու, որտեղ դե հայությունը հենց լսի հայա, Բաքվում բոլորը լսելու են, ես քթա ձև 10 միլիոն հային հասնելու, բան ասելու, չհասկացաք էլի մերակ հունացներ։ Ես ձեզ հիմա նորից եմ ասում, եթե չհասցնեք ինձ, Արմենին, վտարանդի մնացած գրողներին, կամ նրանց ավանդը բերել Հայաստան, ու եթե ձեզ թվա թե ամեն ինչ անցավ, մենք էլ պրծանք, էլիա մերներ հետ քունվելու ու էլիա երկրի մերը քունվելու, ես ձեզ էլի եմ զգուշացնում, աստված չգիտեմ ինչի, բարի է ձեր նկատմամբ, ինձ համառություն է տալիս, ինձ տալիս է ծով համբերություն, ինձ տալիս է ծով ցավակցություն ու կարեկցանք ձեր նման անգամ աննասունների նկատմամբ, բայց դուք իմ ցեղն եք, իմ ցեղ եք, ոնց որ Ջոնաթան Լիվինգստոն ճայը, որը բացարձակ խեռին պետ չէր ձեր նման գանդոն ուրիշի զիբիլը ուտողը,
Էլի թռնում հետ էր գալիս մեր իմ ցեղնա, մի հոգիր էս քայքի միջից անեմ, դա իմ գործնա, ես ձեզ էլի եմ ասում, մերն էր քնվումա, շատ շուտով, երգրի մերն էլ եթե չհասցնեք ձեր վտարանդի միտքը օր առաջ վերադարձնել երկրի նրանց անունը, բարի համբավը վերականգնել և ոտերը լզելով, լվալով, ջուրը խմելով վերադարձնել քաղաքականություն։ Ես ձեր էշ մերեք ունեմ։